Դուք շատ հիմնարար խոսեցիք, սա վերջին հարցն է, որտեղ շատերն ասում են դրանից է կախված սթափեցնել ինչ որ առումով հուշել Ռուսաստանին, որ դուք էլ եք, այսպես ասած, գծված այս մնա բարգա քաղաքականության մեջ Նիկոլի Էրդողանի եւ Ալիևի կողմից պետք է շատ ավելի սթափ ու արագ գործեն գործի Ռուսաստանի դաշնությունը Պուտինը։ Դե գիտեք ռուսները այդ սխալների վրա չեն սովոր։ Հետո նա շել որ ռուսները կրկնում են լինելով ստրատեգիական գործընկեր, ոչ չի որ մեզ է պաշտպանել։ Լենինը մրաց հողը տվեցի չի։ Չնայած նույն Լենինի դեմ 12000 քառակուսի կիլոմետր դարձեց 30, իսկ Շամյանը 18 թվին քաջազնուն գրում էր որ լավ, Սևրի 169000 քառակուսի կիլոմետրը չի լինի, բայց 67-ից 70000 քառակուսի կիլոմետրը կարա լինի։ Չեն գրում, մեր մեմանները չեն գրում, լսի։ Օրինակ ես այսօր մի հատ բառ ասացի նշտեի հաշվով, չէ, չեն գրում։ Գրեք միջև վերջ։ Կամ ասենք, երբ որ ասում ենք Անդրանիկ Փաշան դա բանա հերոս է եղել եւ լինի, դա հերոսը 18 թվի։ Չէ, կապավնա, 18 թվի մայիսին լքել է Հայաստանը, լքել է։ Դե նեղա մարդիկ նեղացել են։ Բայց դե եղավ։ Հիմա Ռուսաստանի մասին։ Այո, Ռուսաստանը այնուամենայնիվ ունի ստրատեգիական գործընկերոջ կարիք։ Չի կարելի Ռուսաստանի գործողությունները չափել ընթացիկ բաներով, տրամադրություններով։ Երբեք չպետք է թույլ տալ հարաբերություններ վատացում Ռուսաստանի հետ։ Բայց կարող են մեր պատմական այս ընթացքում լինել բայեր, որ մենք ստիպված լինենք քյալա տալ նաև Ռուսաստանի հետ, երբ որ նա ինչ որ բան չի հասկանում։ Պետք է քյալա տալ։ Վերջին հաշվով ես եթե Հայաստանի քաղաքացին եմ, կուզում եք Հայաստանի ապագան լավ լինի։ Մենք ոչ ենք եկել նստել մտածել Ռուսաստանի մասին։ Հարգելով մեր ստրատեգիկական գործընկերոջը, ինչի մասն է, հիմա մենք ինչ որ ստրուկտուր ենք կամ պարտավորված չենք։ Հաճախ են ասում, օրինակ, հաճախ ասում են Ռուսաստանը եկավ Տարաս ջան, մեզ բերեց, այո, 1828-ին եկավ, մեր վիճակը շատ վատ էր։ Քի անժխտելի է, որ հայ չեր մնացել Պասկևիչը 150000 հայ բերեց, անժխտելի չի, չէ։ Բայց Ռուսաստանի գալուց հետո մենք նաև գենոցիդ ունեցանք, չէ՞։ Երբ որ ոչ միայն արևմտյան Հայաստանում, այլ նաև արևելյան Հայաստանում ինչու՞, որովհետև անչափ նվիրված էին Ռուսաստանին։ Այնպես որ ճիշտ է, պետք է ընդունել, որ եթե Ռուսաստանը չլիներ հայության ոչ մի խնդիր, ստեղ ընդհանրապես չէր լինելու, հա, պարզ։ Բայց նաև պետք է Ռուսաստանն ասել, բանա էլ է, ոնց որ ասած, մեր հետ մի վարվի, մի քայլ առաջ, երկու քայլ հետ մեկ էլ կանք։ Եթե մենք այդպեսի վիճակին էինք մինչև 18 թվականը, 2018 հասկանում եք, ռուսները անթատ մեզ 20 տարի խնդրում էին, որ ինչ որ զիջում արեք, որ այնպես լինի, որ կարգավորման գործում մեր դերը բարձրանա, չէին անում։ Առաջին, երկրորդ, երրորդ նախագահները դա չեն արել։ Լավ են արել, չեն արել։ Ճիշտ են արել, չեն արել։ Ճիշտ են արել, ապրեն նա։ Չեն արել։ Այո։ Բայց դա հիմա։ Եվ կարելի էր այդպես մի նորմալ ղեկավար ունենալ, էլի չանեին, եւ այսպես չանելով հարցը լուծեին, էլի նաեւ, չէ՞, դա էլ տարբերակ աշխարհունի այդպեսի օրինակներ եւ տարբերակներ։ Իրենց հաջողել էր։ Եթե ամփոփենք, պարոն Բագրատյան, շնորհակալություն, այսպես ասեմ, այս պահին էլ մեր հայացքը դեպի Արցախ է, պարոն Բագրատյանը։ Լավ ձևակերպում տվեցիք, Նիկոլենք ավելի վախենալի, քան, չգիտեմ, Ադրբեջան, Ալիևը, Թուրքիա, բան չէ, եթե դուք կարողացել եք, պետք է չվախենալ Նիկոլից եւ ամեն ինչ սկսվել է Արցախից։ Չէ, մենք այս անկախությունը ավելի ձեռք ենք բերել ձեզնով, ի պատիվ ձեզ։ Եկեք լավ բաներ ասենք, էլի արցախցիներին, այս 30 տարին էս արցախցիներին շնորհում են ձեր նոր տարին, ձեզ պինդ պահեք։ Պինդ մնացեք։ Պինդ պահեք, ձեզ ոտնատակ չեն անելու, ձեզ բան չի լինելու, մինչև վերջ մնացեք։ 20 թվի պատերազմն եղել է անհաջող գործողությունների, հիմար հրամանների արդյունք կամ կանխամտածված կոլաբորացիոնիստական գործունեության արդյունք, ձեզ պինդ պահեք։ Ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ լավ է լինելու։ Չէ, կոնկրետ առաջարկներ են արեցիք, որ պետք է հիմա։ Այո, դու դրսում ես։ Նախագահը իրեն դրսում է։ Գցել եք, ասեք, այսպես բան չասեք, այս բանը։ Դուք պիտի ես ուր ասեք, որ այսպեսի բան Հայաստանի Հանրապետության ղեկավարը չպիտի ասի։ Վերջին շաստ։ Պանջ դրեք։ Պատմության մեջ Արայիկ Հարությունյանը այս թրքապատակի կողք կանոնը գրել, վերջին փոքր շանս ունի։ Արայիկ Հարությունյան, եթե չու գրողի ծոց ուղարկեն Արայիկ Հարությունյան, ես ուրակ այդպես չէի պատկերացնում, բայց դուք ասում եք, ինչու ոչ, կարող են եւ ինչ որ բաներ անել, արագ
Ես հուսով եմ, որ այդ ամենը արցախցիները սկանեն Արայիկ Հարությունյանի ղեկավարությամբ մտածում եմ այն ամենը ես նրա մասին դրական կարծիք ունեմ, հասկանում եք դուք անթադ ինձ կողքը նստածից վիրավորում եք, մարդկանց պետք չէ լինի արցախցիներ։ Հիմա եւ Արայիկ Հարությունյանը, եւ Վիտալի Բալասանյանը, եւ Արթուր Թոմասյանը, եւ Աշոտ Ղուլյանը տղեկ եւ առաջի երկու նախագաները հատկապես այո երկուսն էլ ընտեղ են այտեղ եք ձեզ հավաքեց են բանի մեջ այո հիչ իմաստ չունի հիմա խոսել նրանցից որից է մեկի թերությունների մասին հիչ իմաստ չունի դե տեսնենք եթե ինչ որ բան հնարավոր է Արայիկ Հարությունյան իսկ այստեղ ընդվզման ճանապարհ դուք ասում եք որ այլ ճանապարհ չի մնացել դուք դի պահանջեք Հայաստանի ամբողջ ղեկավարությունը որ այդպես բանը չասել մենք Հայաստան լինել չլինելու հարցն է, թե ինչ դառնալու, ուր է տանում ես ամեն ինչը, եթե Նիկոլը ընդունեք մի երկու տարի են մնաց։ Հայաստանը եղել է, որ Հայաստանը չի եղել։ 1045 թվականին Գագիկ երկրորդին մի քիչ բան տղա էր, Բյուզանդացները երաշխիք տվին, Պետրոս Գետադարձ կաթողիկոսը մտավ մոտ, ասաց արա գնա Բյուզանդա, գիտես ինչ պալատ են քեզ տալի, քեզ լիքը սիրուիներ են տալիս, քեզ լավ ուտելիք, դու գիտես այն ժամանակ փորսում, բոլոր սիրում են փորսում ածուտել, որտեղ Եվրոպայում հայտի չէր ինչ բանա սալաթը, ինչ բանա դեսերտը, փորսում արդեն կար, հասկանում եք, ամբողջ ընդից այկել, Եվրոպայում չկար առաջին երկրորդ, հասկանում եք, ճաշ բան, սալատներ, եւ այլն, եւ այլն։ Չգիտեմ, ո՞նց բանա Կոստանդնուպոլսում, հա։ Բա գնա պոլիս ապրի այդ ցավը տանեմ, տես մեզ ոնց են ընդունում, դրանց թագավորների կայսերի կեսը հայ են եւալ եւալ են։ Հելա գնաց։ Բանալիները փակին վարոտից հելա, բա հելը մենակ է դիա, վասպուրականի սենեկերին թագավորը, այդ նույն բանը արեց մի քիչ ավելի ուշ։ Ասում են 65-ից ոման գրում են 140 000 ընտանիք հայեր նստին սայլերը, հոգնած թուրքերից, որ եկել են Ալփարսլանը, դե 11-րդ դարի վերջում եկել էր, չէ՞ գրավել էր բան։ Գնացին Բյուզանդիա։ Ես չեմ ուզում մարդկանց նույնիսկ հիշեցնել, թե ինչ եղավ Գագիկ երկրորդի եւ Սենեկերի մի գլխի հետ։ Հասկանում եք։ Եղել է սա հիմարություններ։ Բայց դա հետագայում այդ նույն վասպուրականը, անի նորից հայաբնակվել են շնորհիվ թուրքերի քաղաքացիության։ Սկզբից այուբիդները, հետո բանը էս Շիրվանի էս բանը, դասա շահ Շիրվան շահը եւ հետո ուզում հասան Հայաստան նույնց հայրով լցի։ Թուրքերը այուբիդները քուրդ էին ճիշտ է։ Չի եղել Հայաստան, եթե վերցնես ասեն 11-րդ դարի վերջ, 12-րդ դարի համարը հայր չէր եղել։ Հայրը հենց գնացել էին Կայֆերի, կներեք այս արտահայտության համար, պոլիս։ Չի գրվում է, պատմաբանները չեն գրվում, մենք հասկանանք էլի, չեն գրվում։ Ուր կարող է գնալ։ Ուր կարող է գնալ, ինչ աստիճանի կարող է ընկնել։ Եվ հետո արդեն նորից գնացին Կաչինգ, եկանք հասանք, մեր արավիկը սկսվեց 17-րդ դարից, սկսած երբ որ Սեֆևիտները հաղթեցին Պարսկաստանում ու մոտավորապես 100-ամյա պատերազմ եղավ Թուրքիի պարսկների միջեւ։ Ինքնակազմակերպում բա, սա աբսուրդի բանից է, ինքնակազմակերպեք, ինքնապաշտպանություն, սա այս 21-րդ դարնա աբսուրդի։ Նորմալ է, նորմալ։ Պետք է լինի այս։ Նորմալ է։ Եթե չկա պետությունը չի անում դա, իշխանության պետություն չէ։ Այսինքն ինքնակազմակերպել, ինքնապաշտպանություն։ Իհարկե։ Նորմալ է։ Ժողովուրդ միշտ հիշեք, մեր խնդիրները մենք պետությունը որ կորցել են, թուրքերի գրոհի արդյունքում չի, Զյաչենկոյի բանի տեսությունները շփրտեք մի կող։ Մենք կորցել ենք պետությունը 8 թթվին Հայաստանում, եւ որ Տիգրան 4-ի մայից հետո Արուզավա կնա չուներ։ Պատկերացնում եք, դա կոչվում է ագրատիկական իրավունք։ Պատկերացնում եք։ Եվ որ Անգլիայում Ելիզավետան կամ Ռուսաստանում եկածին են կարեն դառնային պետության առաջի դեմ։ Հայաստանում չէր կարելի։ Ռուս չննելով նայում։ Հա՞։ Ռուս չննելով։ Երկրորդ անգամ 428-ին են կործրել, երբ որ եկեղեցին հավաքեց, եւ քանի որ կար եկեղեցական հարկ, Արագորեն լուսավորչի տոմը հարստացավ եւ սնանկացեց բանի թագավորական արշակունիներին։ Եվ ասեց ամարդ, մեր եկեղեցին միշտ ունեցել առողջապահության կրթության դատական ֆունկցիան, դες բան աշխարհում չի եղել։ Եվ կաթողիկոսն ասաց, այն ձեր ցավը տանեմ, այն գերներ ջան, ձեզ պետքա լուսավորչի տոմը հերանցել, չէ՞, պետության ասեց, մենք ել պետության կարիք ունենք, միան արտակին քաղաքացիությունն է, թագավորներան ու հիմա ես կանեմ։ Հաջորդը 1045-ին, 1045-ին Գագիկ երկրորդը նույնպես Արուզավակ չուներ, նույն պատմությունը, Պետրոս Գետադարձ կաթողիկոսն ասաց, տղա ջան, քեզ Բյուզանդա սպասում են, հրդես ի՞նչ կյանքը քեզ սպասում, հելավ գնաց։ Եվ վերջապես մի հատ դեպքը, որ մեզ գրոհել են 1375 թվականին, երբ որ մամլուկներն եկան գրավեցին Կիլիկիան։ Դա մի խայտառակ պատմություն է։ Որովհետև մամլուկները Կիլիկիան չգրավեցին ու մնացին, Կիլիկիան գրավեցին, ավիրեցին, հետ գնացին։
համարելու որ բան է Կիլիկիայի հայկական թակավորությունը շատ տարօրինակ արտաքին քաղաքացիական վարել այսպես ասած մուցիլով կեկովաս բախված եղել էսա դիմով ուզում պատմաբաններ նստեն ասեն այդ ինչա ասում ինքը պատմաբան չի դուք գրող գծոց է շատ լավ գիտեք որ տենց է գրեք եթե ձևակերպենք 2000 այսինքն ժողովրդան սրան չասում դիտը պիտի լինի ազատ մեր գերխնդիրը միշտ ներքին է այո մեր գերխնդիրը միշտ ներքին է այս իմ ասած փաստերից բխումա որ մեր խնդրումը ներքին է ժողովուրդ չէ Մեսի խնդիրն է։ Արտակին ճշտամի որ գալի գրավում, այդը թողում գնում է, նույնիսկ բնակեցնում է, մեզի տարհանում է, թողում գնում է։ Հասկանում եք, ազատվել ներքին ճշտամից։ Օրը առաջ ներքին խնդրումը, այս ճշտամի չասացի ներքին հիմարներից։ Օրինակ, չես կարող ասես Գագի Գեգորդ կամ Պետրոս Գետադարձը ճշտամի։ Պետրոս Գետադարձը դեպի հայտարարությամբ բան կիլոմետրերով ազդող մարդը, ընդամենը աբանա, ինչ ասեցիք հիմար, պարոն Բագրատյան։ Էլյուս մեկ շարք չեմ խոսելու։ Խնդիրները բարդ են, բայց անլուծելի չէ։ Բոլորին նոտանի շնորհում եմ, բոլորին գրկում համբուրում եմ։ Մենք նորից կանգնեցի 90-ականների են ինչ վիվը եկանք, այս 30 տարիների ձեռբերումները, մի թրքահապատակ հասցրես նա 90-ականների սկիզ։ Չէ, մանույն հրամայք Արցախը կլինի, ինչ ա կատարում Արցախը։ Հույն փիլիսոփան ասել, չէ՞, որ մի հիմար քարը գցում եմ փոսը 100 խելոք չեն կարող համ